Շնորհակալություն։ Հիմա մենք մեր մեջ ունենք շատ պատվավոր հյուրը, հրեա հայտնի լրագրողը, որ հայտնի է իր հայասեր դիրքորոշմամբ եւ միշտ նպաստած է հայոց ցեղասպանության թե ճանաչմանը եւ թե հատուկ թողարկումներ պատրաստած է հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Ես լանու քաոդ լեհազմին մար Յակով Ախիմեյր լասեդ է դվարավ լեկահալ դվակաշա։ שלום לכם, שמי יעקב אחימאיר, אני עיתונאי בטלוויזיה הישראלית ואני מתגורר בירושלים. רק לפני זמן קצר נתבקשתי לומר כמה מילים, אז בוודאי אני אעשה זאת. קודם כל אני מודה לראשי העדה הארמנית שהזמינו את אשתי ואותי להשתתף בטקס המיוחד הזה. זה לא הפעם הראשונה שאנחנו מביעים את ההזדהות שלנו עם רצח העם הארמני בימי מלחמת העולם הראשונה. אני פעלתי רבות בעניין הזה בתפקידי כעיתונאי. אנחנו נמצאים בפתחו של שבוע מיוחד, עצוב וטרגי. היום אנחנו מציינים את רצח העם הארמני בנטיעת עצי זית כאן בגבעה היפה הזאת, בחורש היפה הזה. ובאמצע השבוע העם שלי, העם היהודי, ולא רק הוא, אני מקווה, יציין את יום השואה, יום השנה לשחרור מחנה אושוויץ הנורא. אני תמיד מצטער שישראל הרשמית, כלומר הנציגות הרשמית של מדינת ישראל, אני בסך הכל אזרח פרטי כמובן, לא משתתפת ולא מביעה את הזדהותה, לבד מכמה חברי כנסת ועוד כמה אישים, עם רצח העם הארמני, ולא שולחת נציגות כדי להביע את ההזדהות עם רצח העם הזה. ומי כמו העם היהודי, לעניות דעתי, חייב לעשות. בשלהי חודש אפריל יצוין יום השנה המאה לרצח העם הארמני. אני מניח שמנהיגי מדינות רבות יגיעו לירוון כדי להשתתף בטקס הזיכרון. אני מאוד מקווה שהממשלה הבאה בישראל, אנחנו לא יודעים איזה ממשלה זאת תהיה כרגע, תשלח בפעם הראשונה נציגות רשמית לירוון כדי לעמוד לצד העם הארמני, לצד נציגי העם הארמני, לצד נציגי אומות העולם, כדי להביע הזדהות והכרה ברצח העם הארמני. כפי שידוע לרבים מכם, הכנסת של ישראל מקיימת מדי שנה דיון מיוחד על רצח העם הארמני, אבל למרבה הצער, בגלל לחצים ובגלל אינטרסים אשר לעניות דעתי לא צריכים להשפיע, כנסת ישראל או ממשלת ישראל או ממשלות ישראל לא הכירו באופן רשמי ברצח העם הארמני, לעומת פרלמנטים רבים, לעומת מדינות רבות אשר ברוך השם לא ספגו ולא חוו את מה שחווה העם הארמני ואת מה שחווה העם היהודי, העם שלי. אני מאוד מקווה שב-24 לאפריל 2015 יהיה נציגות ישראלית רשמית בירוון כדי להביע באופן מוסרי את ההזדהות של מדינת ישראל, מדינת העם היהודי, עם רצח העם הארמני. אני מאוד מודה לכם שהזמנתם אותי להשתתף, אותי ואת אשתי להשתתף בטקס הזה, ולכבוד לנו להיות ידידים של העם הארמני, לכבוד לנו
להביע תמיד הזדהות באופן פומבי עם רצח העם הארמני ובייחוד עם הצורך המוסרי של מדינת ישראל להכיר ברצח העם הארמני. מי כמו מדינת ישראל והעם היהודי צריכים לעשות זאת, ואנחנו מקווים, לפחות אני מקווה, שזה יהיה בקרוב. אני מאוד מודה לכם. תודה רבה, מר יעקב אחימאיר. בשם העם הארמני ובשם הפטריארכה הארמנית, אנחנו מודים לך על כל המעמד שלך ועל כל ההזדהות שלך עם רצח העם הארמני, וגם על המעמד שלך להעלות את הנושא בתקשורת הישראלית, וגם את כל המאמץ להעלות את הנושא ולקרוא את את ממשלת ישראל להכיר באופן רשמי את הרצח העם הארמני. תודה רבה. Հաղորդումների համար հանձնախումբի անունից խոսք ունի պարոն Հակոբ Անդրեասյանը,
Պարոն Հակոբ, համեցեք։ Գերաշնոր Ձեր Սևան Արքեպիսկոպոս Ղարիբյան, գերաշնոր Ձեր Ալիս Արքեպիսկոպոս Շիրինյան, Գերծորակ Մոմջան, Բադվոյ Բոտոս, Հայաստանի Հանրապետության, Ասկային Միություններու Վարչական Գործընկերներ, Թանգակին Հայրենակիցներ, Մարդու Ոճիրը, Մարդու Թեմ Նորոգյումը չէ Մարդկային Քաղաքագրթության Պատմության մեջ, բայց ինչ որ տեղի ունեցավ անցյալ այսպես կոչված Վերջին Երկու Լուսավոր Թարգուն, ցույց տվին, թե Մարդկային Հրեշավոր Ուղեղը գրնա նաև հորինել Ոճիրի այն չքերազանցված ձևը, որ միայն 20-րդ դարու գեսերուն անուն ստացավ և կոչվեցավ ցեղասպանություն։ Ցեղասպանության կամ ողջագիզումի ենթարկված այլ հինավուրց ասկի մզավակին գողբե։ Այդ Ոճիրին սահմանումին համար մեծ իրավապան Ռաֆայել Լեմկինը իր ամբողջ հետազոտությունը հիմնեց խորաբես ուսումնասիրել է 20-րդ դարու առաջին ցեղասպանությունը, գործադրված Օսմանյան Թուրքիո իշխանության դիրացած երիտասարդ թուրքերու և անոնց հազարավոր հետևորդներու կողմէ։ Հարյուրամյակ անցած է այդ թշխեր թվականին, բարբված է Արևմտյան Հայաստանը, Չիկնաղ Գլիգյան, առայժմ խլված են անոնք մեզմէ, իսկ Թիշնամին և իրենց գործիքը դարձած այլ չարտար արհավակագրություններ կգանձեն, թե լուծած են հայկական հարցը, դու անոնք այդ հույսերով սնանեն իրենք սիրեն, մենք այսօր անոնց երեսնի վեր կորանք, ոչ, և 7 անգամ ոչ, որովհետև մենք տակավին գանք, գհիշենք ու գոգիկոչենք մեր նահատակները, ձեր երեսին շպրտելով մեր վերաբրած լալու պաստը, մեր պրգված Հայաստանի ու Արցախի Հանրապետությունները, մեր մայրը գեղեցին ու Սրբոց Հակոբյանց մեր սրբազան հաստատությունը։ Մենք այսօր այս հարյուրավոր ստիներով ուշքին հարված մգուտանք մեզ չարտողներուն, անոնց սելով, այս ստիները պատահականորեն չեն ընդրված, անոնք մեր ասկին չարտված արմատեն ձլած նոր պարունակներ են, նոր ու թերադի ճյուղերը, խաղաղության խորհրդանիշ այս ստիներով մենք Սաղի Մահերս և մեր հայրենակիցները ամենուր, ձեզի գսենք պարզապես թե ձեր յատաղաններուն ու ճշտություններուն, թե մենք որպես աշխարհասփյուռ ու պահանջադեր հայություն կգանգնինք բոլոր սուրերեն ու թուրերեն ավելի սուրց դենյած դերևներով, որոնք շտով պիտի տան իրենց պտուղները։ Սիրելի ներկաներ, մեր անմահ հնարատակներու հոգիները կխայտան այս պահուս իդես խաղաղության խորհրդանշան այս ստիներու, որոնք ձեր և մեր բոլոր նվիրադու հայրենակիցներու սրտին ու հոգին կանչն է առաստված։ Ձարը կյանք է, սերը ու պարիկ։ Այս է, որ մենք ցանկանք այս պահուս, այս վեհ զգացումներն են, որ մեզ բերած են հոս պարոնդերի այս տարածությունը, որպեսի աջին անոնք դան բտուղներ մեկի դեղ դասը, դասի դեղ հարյուր և հազար։ Ցիտենին նաև մշտադալար ու մշտականաչ հրաշալիք մնե, որ գտիմանա հարյուրավոր դարիներ բնության բոլոր դաշնակցություններու դիմաց։ Մեր ասկը, դուք և մեր բոլորին ժառանգները, ինչպես անցյալին, այսուհետև նույնպես պիտի դիմանան մարդկային դիմակծով հրեշներու կողմէ կազմակերպված բոլոր փորձություններուն։ Ավարտելով խոսքս, մեր խոր շնորհակալությունները կհայտնենք բոլոր այն կազմակերպություններուն և միություններուն, որոնք ժողովներով ու բազում խորհրդակցություններով իրականացրին այս պահը։ Նմանապես մեր շնորհակալությունները ժառանգավորած ցաներու անոնք տկնաճան աշխատանքով հողոպորեցին և պատրաստեցին ձարեր դնգելու համար։ Նմանապես մեր շնորհակալությունը պարոն Գագիկ Բաղդասարյանին, որ օրերով, շաբաթներով, տկնաճան աշխատանքով նմանապես պատրաստեց հողը։ Մեր խորասկած շնորհակալությունները բոլոր այն հայրենակիցներուն, որոնք հովանավորեցին ձարմը կամ ձարեր
իշադակ իրենց նադակ անցավորներու եւ համայն ասկիս անմա զոհերուն։ Մեր անգերջ շնորհակալությունը եւ երախտագիտությունը գայտնենք Երուսաղեմի հայ պատրիարք ամենապատիվ դեր Նուրհան արքիպիսկոպոս Մանուկյանին, որ հովանավորեց, խրախուսեց եւ նեցուկ կեցավ այս ծրագրին առաջին իսկ օրերին։ Շնորհակալություն։